Շատ լավ, հարգելի գործընկերներ, ես տեսա, որ մեկնաբանություններ կան, որ մենք Հայաստանի Հանրապետության նախագահից լիազորություն ենք փորձում վերցնել, ուղղակի տեղեկացման կարգով ձեզ և լուր աշխարհի ուզում եմ փոխանցել, որ այս նախաձեռության այդ հատվածը ինտենսիվորեն քննարկվել է նախագահի և նրա աշխատակազմի հետ, ավելին ասեմ, հենց այնտեղից են մեզ գործընկերաբար մատնանշել բացը և առաջարկել են շտկել այս օրենսդրական բացը և հստակ կարգավորում մտցնել, ինչը և անում ենք, այնպես որ խնդրում եմ զանազան ապա տեղեկատվության չտրվել։ Եվ այժմ հարցի քննարկումն ավարտվեց և մենք պետք է քվեարկենք։